Մոտենում է ամանորը և սուրցիքը, և դա արվային ժամանակը հատված է, և պետք է մեր շուրջը նայենք, և մեր ուշադրության կարիք ունեցող բոլոր մարդկանց հատուկ ուշադրություն դարձնենք, փորձենք իրենց ուրախացնել, ինչ որ բոլոր իրենց օրը և տարին ամփոփել ավելի ուրախ Եթե մենք կարող ենք նաև մեր հիմնադրամի շրջանակներում ինչ-որ հատուկ ծրագրեր մշակել, հատուկ այդ խոցելի խմբին ներառելու համար, գուցե դա էլ կանենք, ոչ թե գուցե անպայման կանենք։ Հանում նաև ձեզ, ընդպես որ շնորհավորում եմ, և մենք որոնից շատ սիրում ենք, շնորհակալություն։